Մի արդյունի մեկ պատասխան, տեսնելով, որ քանի որ ես մի անգամից եմ ֆիլմը կատարում, ոչ շատ ժամանակ ունեմ, ոչ էլ շատ ավես, որպիսի կազմեմ դա, եթե միլիոններ դիտեին, ուրիշ բան կտայինք, կանեինք, կդիտեինք, իսկ եթե 5-6000 մարդ է դիտում, ամենից շատ 10000, դա իմաստություն է, դրա համար ինչը մոռացել եմ, այստեղ մի փոքր նշեմ, և հաջորդ ֆիլմն էլ կլինի, երևի դա լինի վերջին ֆիլմը. Հայայի բոլորակի մարդիկ այստեղ երբ որ պտույտ է կատարել, այստեղից մինչև այստեղ 18 միլիոն տարի, դրանք 18 միլիոն տարի ապրել են, բայց մի փոքր ինձ համար անհասկանալի է լինում, հենց ինձ համար անհասկանալի է լինում, որ այժմ գիտնականներն ասում են, որ գալակտիկայի հարավային կիսագնդում կան թունավոր նյութեր, որոնք մարդկանց համար ոչ պիտան են, երևի դա էլ տեղի մի սուտ է այժմյան գիտության, և ըստ Հայայի նրանք ավելի լավ են գտնվել այս ընթացքում մոտ 12 միլիոն տարի, դա առաջինը, որը չէի ասել, և այստեղ նաև հաջորդ հարցը, թե իրականում ինչպես է դա կատարվում, սրանց չափերի մասին չխոսեմ, միայն այս հատվածը 364 մետր է, բայց դա չի կարևորը, կարևորը նաև, որ երբ որ մինչև երկրագունդ և մի քիչ երկրագունդից մեծ ոչ այս գերհզորները, եթե նրանց մոտ պտույտ ես գործում և անմիջապես փախչում ես, ապա նրանց ստիպում ես, որպեսզի նրանք ուղեն, ծիրը փոխեն. Երբ մենք սրա մակետը ստեղծելով կոնկրետ իր չափերը մակետային փոքրացած, և նրա հետ և աերոդինամիկ և այլ տարբեր տիպի փորձեր կատարեցինք, համոզվեցինք այստեղ մի բանում, որ մեր կարծիքով նա կատարել է 220 կիլոմետր վարկյան արագությամբ շարժում, մոտավորապես այդքան ոչ պակաս և ավելին չէր կարող կատարել, այդքան շարժում է կատարել, դրա համար կարողացել է շատ արագ ձևով հեռացնել, և այն հարցը, թե այդ երկուսը, որոնք իջել են երկիր, որտեղ են, օվկիանոսների տակ պահված են, նրանք նորից ընդունակ են գործարկվելու, միգուցե այնտեղ նաև իրենցից, դա արդեն ես տեղյակ չեմ. Եվ այստեղ նաև մի հարց, ցերեկին ինչ են բերել, նրանք ցերեկին բերել են մոտավորապես ըստ իրենց ասած տվյալների բերել են այս ընթացքում, այդ լավագույն իրենց 10-ի, երևի այստեղ մի 5 միլիոն տարի հետո են բերել ցերեկին, որպեսի ավելի գեղեցիկ լինի իրենց մոլորակում կյանքը և երեկոները, նաև լրացուցիչ լուսավորություն, և քանի որ նրանք 18 միլիոն տարի են հսկել իրենց մոլորակը, պարզ է, որ ավելի շատ հանածոներ պետք է օգտագործած լինեին և ավելի քիչ պետք է մնացած լիներ. Նաև այստեղ մի հարցի բաց թողում, որ առաջի հայ մարդիկ ընկել են և դաշտերում և Արարատ լեռան լանջերին, և այլ բարձավանդակներում, հիմնականում ավելի խելացի և ավելի ֆիզիկապես պինդ և ավելի կայուն մարդիկ են եղել և բարի այստեղ թափվածները, և արագած լեռան մի մասում նույնպես թափվածները, քանի որ նաև արագած լեռը ունի գաղտնիքներ, որը նաև տալիս է
օրգանիզմը մաքրում է այլ աղբերից եւ տալիս է նաեւ մտածելությանը ավելի բարձր մակարդակ։ Կարող եք արագած լեռան այդ հատվածներում ամիսներով մնալ եւ կտեսնեք, որ դուք փոփոխվում եք։ Ինչպես նաեւ գաղտնիքներ են ստեղծել, քանի որ ընդունել են Հայաստանը իրենց հայրենի, գաղտնիքներ են ստեղծել երեք լճերի միջև, հայկական երեք լճերի միջև կապկը։ Եվ նաև այս հարցը, որպեսզի ձեզ պարզ լինի, ամեն 82,000 տարին մեկ, երբ որ երկիր մոլորակը որոշ չափով մագնիսական և ՏՏ դաշտերի փոփոխության ժամանակ, նրանք չէին կարող ապրել և նրանք ներ են խուժել դրա համար ինչ-որ ազգերի մեջ, և հիմնական նրանց ներխուժած ազգը եղել են հայերը։ Ինչ են նրանք ընտրել հայերին և ինչ են հենց ընտրել Արարատ լեռը, որպեսզի Արարատ լեռան մոտից քաշեն, ոչնչացնեն ջրի ավելցուկը։ Իմիջալոց Լուսինն ու Մարսն են ունեցել ջուր, որը հետագայում անհետացել։ Որովհետև եթե մենք դիտարկում ենք Արարատ լեռ չափերը, նրա բարձությունը և մյուս լեռները, ապա մյուս լեռները գտնվում են լեռնային շղթաների մեջ, իսկ Արարատ լեռը ինչպես ափսեի մեջ դրված մի գեղեցիկ պատկեր լինի։ Դրա համար նրանք կարողացել են նաև օվկիանոսներով, քանի որ ծածկված է եղել, նրա գագաթի մի մասն է երևացել, փոքրը նույնիսկ այդ ժամանակ չէ երևացել, նրանք տեսել են, որ նրա 4 կոմը լրիվ ազատ է, և իրենց համար ավելորդ ջուրը հեռացնելը ավելի հարմար է եղել հենց այս մասում, և ռոտացիաների պատճառով նույնպես, և այլ հարցեր կան, որը ձեզ երևի հետաքրքիր կամ երևի պետք էլ չլինի, քանի որ կարող է այլ ժանրից լինի ձեզ համար, հեքիաթի կամ առեղծվածների ժանրից։ Դրա համար նրանք ընտրել են հենց Արարատ լեռան մեծ գագաթը, և այստեղից է կատարվել ջրի հեռացումը, որը 40 օր ու գիշեր ոչնչացնելուց, զրոացնելուց ջրի մակարդակը, նաև հետագայում անցել են օվկիանոսներում և գտել ամենաօպտիմալ մակարդակը, թե որքան պետք է լինի ջուրը, ջրի մակարդակը, որպեսզի դրանից ներքև մարդիկ չապրեն, ցամաք չլինի չապրեն, որպեսզի հիմարները շատ չլինեն և թուլակազմերը, ամբողջ երկիր մոլորակի մասին մտածելով։ Խոստացել էի նաև Հայաստանում հին ժամանակները մինչև քրիստոնեությունը, որ տներում պահել են օձեր, նրանք ոչ թե կոչվել են օձեր, այլ կոչվել են տնային։ Այս տնային օձերի աչքերի, երկու աչքերի նրանց կազմած անկյունը եղել է մոտավորապես, նայած իրենց չապերից և այլն, եղել է մոտավորապես 150-ից 140 աստիճան, այսինքն նրանք մոտավորապես մարդու աչքերը մի քիչ ծռված այդ ձևով են նայել, և նրանց փորձեր կատարելուց տեսել են, որ նրանք բացի գույները տեսնում են ոչ թե օձի նման են տեսնում են, և այս օձերին, ինչպես նշում են նաև, նրանք իրենց հետ բերել են, հայան իրենց հետ բերել են։ Այս օձերը ինչ գործողություններ են կատարել, մինչև օրենքներ ստեղծելը, այս օձերը եղել են օրենքների ի կատարածողները։ Մարդը տուն է պատրաստել, ցանկացած սենյակում նրանք եկել են և բնակություն են հաստատել, մարդկանց ընդհանրապես ձեռք չեն տվել, կրիսներ, միջատներ և այլն, այլ վնասակար կենդանիների ոչնչացել են, բացի դա օրինակի համար երեխային պաշտպանել են, որպեսզի կրծողները չմոտենան, կամ երեխան լաց է եղել, հասկացրել են, որ լաց է լինում, զանգ են կախել, ինքը զանգ է
սկսել է շարժել կամ օրորել երեխային։ Շատ խելացի օձեր է եղել և հավատարի օձեր է եղել, ամեն մեկը ունեցել է իր տունը։ Նաև եթե տուն մեծահասակ մարդ է եկել 10 տարեկանից մեծ և գրպանը մի բան է դրել գողանավոր տանի, նրանք անմիջապես նրան շրջապատել են դուրս գալուց հետո տնից, սեղմել նրան, որպեսզի նա հանի և տա, և նույնիսկ եղել են դեպքեր, որ սպանել են մարդկանց, որ տանից բան են հանել, իսկ երեխաներին ձեռք չեն տվել, երեխաների կողքով գնացել են այնքան, մինչև ծնողները հասկանան հանեն և բերեն վերադարձնեն։ Նաև նրանք ինչ է շեշտում, որ հայերը 50,000 տարուց ավել, 5 են նշում, բայց 50,000 տարուց ավել հայ կնոջ կենը չի փոխում։ Նրանք նաև ընտանիքում, եթե հանկարծ կին տղամարդ փորձել են պորնոգրաֆիայով զբաղվել, այլ մարդ ընդունել, ապա այդ անձնավորությանը խեղդել են և չեն թողել թաքցնեն, մինչև ամբողջ մարդիկ չեն եկել և այդ կնոջը նույնպես գլխատել։ Դրա համար այս օձերին անվանել են տնային և միևնույն ժամանակ նրանք բոլոր օրենքները ի կատար են ածել։ Նրանք եղել են սրբություն և օձերին ձեռք չեն տվել, որից հետո այս օձերը, սա այդ օձը չէ, ես խնդրեցի տղաներն ասին իրավունք չունեմ ցուցադրելու, չեմ ցուցադրում, և ինձ ուղարկած իրենց նկարը ուղարկել եմ հետ և ասել, որ չունեմ երթվելով։ Այդ օձերը հիմնականում այժմ գտնվում են Հարավային Ամերիկայի այս մասերում, այստեղ որպես նաև մեր մպուգան է, և գտնվում են այստեղ, և նրանք ոչ թե բազմանում են, այլ որպեսի նրանք չկորչեն հատուկ մարդկանց մեր նախնիների և ծպտյալների հսկողության տակ են, ինչպես նաև տիբետները նաև նրանց պահում են, իմանալով, որ իրենց հայա Աստծո սրբությունն է։ Եթե օձերի մասին ցանկանում էիք իմանալ, և քրիստոնեության մտնելուց հետո նաև նշում եմ, որ գետի նման այս օձերը հեռացել են և ինքնասպանություն գործել, հասկանալով, որ արդեն իրենք անելիք չունեն, շատ խելացի օձեր են եղել միջանից։ Եսքանը նաև այս ամենի մասին, և մի քիչ նաև այս հարցի մասին, եթե օրինակի համար, ինչի համար նորից այս Վիլսոնյան կարտեզը և Հայաստանի կարտեզը տեղադրեցի, ինչեմ այժմ խոսում, քանի որ հայան հենց իրենք, հայա մոլորակի մարդիկ, հասկանալով, որ իրենք չեն կարող երկիր մոլորակում ապրեն, քանի որ երկիր մոլորակը իրենց մոլորակը չէ, և նրանք ոչ մի կապ չունեն գենետիկորեն, և կա նաև հայերի մոտ նաև այլ կապ, որը հայայից է եկել, օրինակի համար Անգլիայի թագավորական ընտանիքում աշխատող երկու հայերի համար աշխատողները, նրանց չեն կարող հայտնաբերել, որ նրանք անգլիացի չեն, քանի որ գենետիկական կոդերով ցույց է տալիս, որ նրանք անգլիացի են, բայց այն, որ դեռ այժմ գիտությանը հայտնի չէ, այդ կոդերով չեն կարող հաստատել, որ նրանք անգլիացի չեն, բայց քանի որ մագնիսական և ՏՏ դաշտերի փոխվելու ժամանակ նրանք չեն կարող գոյատևել, նրանք իրենք ներծծվեցին հայերի մեջ, հայան։ Դրա համար մենք հանդիսանում ենք նրանց հետնորդը հայա հայ։ Ինչի համար այս քարտեզը ցուցադրեցի, երբ որ նախորդ ֆիլմում ասացի, որ Լուկաշենկո և այլ տականքներ խոսում են ալև Սամերն է, Սամերն է, Հայաստանի իրական կառավարությունը Ամերիկայից, Անգլիայից, որտեղ նաև մենք ունենք հայ երիտասարդ երկու, որոնք գենետիկական փորձարկումների մասնակիցներ են եղել, թող գան Ադրբեջանի ցանկացած հողային մաս, նրա ստորգետնյա ջուրը,
ազերիների գենը եւ հայերի գենը, նույնը Թուրքիայում, այստեղ թուրքերի եւ հողի ջրի գենը, տեսնենք նրանք իրոք այստեղի բնակիչ են թե չէ, եւ վերցնենք օրինակի համար 100 հայ, 100 ադրբեջանցի կամ 100 հայ, 100 թուրք եւ փորձարկենք։ Նաեւ պետք է այս մասին խոսել, էթնոսի մասին, եթե մենք չենք խոսում ոչ մի անգամ, որը ամենակարևորն է, էթնոսի մասին չխոսեցին, նույնիսկ կոմունիստների ժամանակ էին էթնոսների մասին խոսում, բոլոր ազգերն էլ խոսում էին, չխոսեցին Լևոն Տեր-Պետրոսյանի արգելելուց հետո միայն համաշխարհային, միայն այսպիսին իր լկտի խաղերով, եւ ամենակարևոր պահը նաեւ էթնոսն է, որ էթնոսը մենք պետք է օգտագործենք, որ սա ձեր հողն է, խնդրեմ, եկեք եւ կատարենք անալիզ, գենետիկական անալիզ, փորձարկում կատարենք, տեսնենք, Նախիջևանն է ձերը, Գանձակն է ձերը, նույնիսկ Բաքուն է ձերը, թե մերն է, ահա թե ինչ պետք է կատարվի, եւ սա նույնպես այն տղաներին, բևեռի տղաներին, որոնք ցանկանում են կատարել, եւ նաեւ ինձ հարց է եղել այդ բևեռի տղաներից, ասեմ, ես մի 10 ֆիլմ առաջ, թե 8 ֆիլմ առաջ խոսել եմ, որ նրանք մի քանի մարդիկ լավ մարդիկ չեն, Լևոնի Սերժի հետ, դա չի կարևորը, այսօր եթե Պուտինին գաղտնի ապտակ են հասցնում Լևոնը, թե Սերժը, թե ինչ-որ մեկը, որոնք այդ տղաներին կազմակերպել են, թե Կանադան, թե որը անգլիական գաղութ է, թե Ամերիկան, որը նույնպես թագավորական ընտանիքի բոլոր անդամների ինչ-որ մի մասն է այնտեղ, ով դա կատարել է, դա չի կարևորը, կարևորը, որ սա լավ քայլ է Հայաստանի համար, եւ այժմ ոչ թե պետք է զբաղվենք, դրանք լավ տղաներ են, վատ տղաներ են, նրանց կատարածը լավն է, նրանց կատարածը լավն է, եւ մտքերը լավն են, եւ պետք է մենք օգնենք նրանց, ոչ թե օգնում ենք նրանց, օգնենք ամբողջ մեր հայ ազգին, որպեսզի այս գոնե այս կտորը լինի մերը, գոնե այս կտորը լինի մերը, այժմ գոնե Արցախն ու Նախիջևանը, հետագայում բարձրացվի նաեւ այս հարցը, թեպետ դա պետք է նաեւ շուտ բարձրացվի։ Նաեւ այստեղ մի հարց, որը պատմությունը ընդհատ խափում են, դրա համար ասեմ, եթե հույներն են հանդիսանում աշխարհի հնագույն ազգերը եւ Եգիպտոսը ոչ հայերը, ապա ինչու հույներն ու նաեւ եգիպտացիք չունեն աստղադիտարան այնպիսին, ինչպիսին մեր մեծամորի կամ զորաց քարերն են, բացի դա նաեւ Անանյա Շիրակացի եւ Իսահակ Նյուտոն, այստեղ մի բան քննարկենք, իբր Իսահակ Նյուտոնն է տեզերքին դիտող այդ հերդիտակների համար մտածել եւ գյուտ հնարել, որ հայլային սիստեմով լինեն դրանք, եւ դա Նյուտոնի իբր գյուտն է, բայց այստեղ ասեմ, որ Անանյա Շիրակացին դեռ Նյուտոնից 1000 տարի առաջ, 800 տարի առաջ ուներ այդ ամենը, պատկերացեք, սա գնդաձև, այսպիսի մի բուրգ է սարքում, մի կառույց, որի տանիքը կլոր անցքում է, իսկ այս երկրորդ մասում ջուրը մտնում է օրինակ այստեղից, պտտվելով, ռոտացիա կատարելով, ստեղծելով այստեղ հայլային մակերևույթ, և դուրս է գալիս, անընդհատ ջուրը գնալով, գալով և գնալով, այստեղ հայլային մակերևույթ է ստեղծում, եւ այստեղից ընկած աստղերը ջրային այդ հայելուց արտացոլում են այստեղ կամ այստեղ, եւ նա շատ գեղեցիկ ձևով, մասշտաբային եւ կոնկրետ իրենց տեղերով Անանյա Շիրակացին տեղադրել է, թե որ աստղը որտեղ է, ինչ դիրք ունի հաջորդ աստղերի նկատմամբ, այսինքն այստեղ երևացել են նրանց նկարը, եւ նա արտատապել է այդ ամենը, նույնը այսօր կատարում են նաեւ իբր Իսահակ Նյուտոնի գյուտերով, որը դա Անանյա Շիրակացին է կատարել, այսինքն Հունաստանում մենք չունենք այս ամենը, նույնը արաբների մոտ մենք
եթե սա արաբական թվերն են, ապա մենք չունենք նաև հաշվարկներ, ինչպես օրինակ շիրակացին և այլ մինչև շիրակացին սրանից 30-40 կամ 5000 տարի առաջ են հայերը կատարել աստղադիտական փորձարկումներ, դուրս է գալիս, որ այս թվերը պետք է լինեն հայերեն, թե պետ մի ֆիլմում նշել եմ, թե նաև ցույց տալու ձևով, որը ինչ է ընդունել այս ձևը, կարող եք այդ ֆիլմը դիտել. Այն ամենը, որտեղ ձեզ ցանկացած հարցում փորձում են խաբել, կամ նաև ամեն ինչ մտածելուց գտեք նաև ճիշտ պատասխանը, և այստեղ բաց թողեցի նաև մի հարց, այս մասին էլ խոսեմ և վերջացնենք. Նորից եմ կրկնում, իրական Հայաստանը դա այսքանն է, պլյուս սրան այս սամաններով սամանազատված է եղել, բայց ինչ են հայերը վերցրել այդքանը, ինչ է այս ամենը եղել սկողության տակ, որպիսի բարբարոս կիսավայրենի ցեղատեսակները չգան, ինչպես նաև 21-րդ դարում մենք տեսնում ենք, որ օրինակի համար Սիրիայում ստեղծել են այնպիսի պայմանները ամերիկացի կամ Իրաքում, Սադամին գտնելու կամ Ասադին կախելու կամ ինչ-որ հեղափոխություն անելու փոխարեն դրել են Շամիրամի կամ Սիրիայում հենց մուսուլմանական, թե քրիստոնեական կապ չունի, եկեղեցիները հնադայրյան փաստերը ոչնչացնելու։ Նույնը ադրբեջանցիկ դեռ Շուշի չմտած, արդեն Շուշիի վանքը ավերում են։ Այսինքն այդ ցեղատեսակին և նմանատիպներին բերվել է մեր տարածք պատմությունը խեղաթյուրելու համար։ Եվ այսօր, եթե մենք խոսում ենք, ինչի Ուկրաինային ես սկսեցի այս օրերին պաշտպանել, քանի որ Ուկրաինան նույնպես եղել է հայերի, այդ տարածությունը նույնպես եղել է հայերի տիրապետության տակ, և թուրքերի գալու ժամանակ Սև ծովով նաև այստեղով շատ մասը, ասում են համշահայեր և մի մասն էլ Ղրիմ, հիմնականում Ղրիմ և Ուկրաինա տեղափոխվել են թուրքերի գալու ժամանակ, իբր այդ ժամանակ, բայց դրանից առաջ էլ հայերը եղել են բոլոր տեղերում, և եթե դուք ինչ-որ շատ բարձր կարգի մի մարդ եք դիտարկում, ապա փորձեք նրա կյանքը և նրա կատարած ուսումնասիրել, անպայման կգտնեք հայայի կամ հայի, որ մենք նրանց հաջորդն ենք հենց հայրիս արմատներ ցանկացածի մեջ, չնարավոր չէ, որ մարդը շատ մեծ գյուտեր կամ գրվասկներ կամ նկարներ կամ և այլ նարած լինի, և այդ մարդը չունենա մեր արմատները, և դրա համար այսօրվա դրությամբ մենք պարտավոր ենք ասել, թուրքեր, ադրբեջանցիներ, համաձայն եք, այ անասուններ, դուք բերված վայրակ ցեղատեսակ եք, և պետք է նշվի դա, որ վայրակ բերված ցեղատեսակ եք, համաձայն եք ցանկացած կետում, որտեղ մենք նշում ենք, որը համարում եք ձերը, բերենք և կատարենք էթնիկ հետազոտություններ, գենետիկան, հողի, մեր հայերի, ձեր թուրքերի կամ ադրբեջանցիների և ստորգիտնյաճրի, այսքանը։